Սիրելի հետևորդներ, բարևներ։ Այսօր նորից ես դաշտ եմ եկել։ Եկել եմ ինչի, ես էլ չգիտեմ, ինչ պատահի հավաքելու եմ, մի հատ շատ գեղեցիկ տեղա, շուշաններ կան շատ։ Գործից հետո ենք եկել, շուշանի ենք եկել, հələ մի հատ տեսեք ինչ սիբեղ կա, սիրելի հետևորդներս, իհարկե արդեն մեծացել են։ Ահա, ամեն ուրեք, ամեն քայլափոխին շուշան։ Մի հատ էլ իջնեմ ստեղ տեսնեմ։ Այս ինչ տեղեր են, ինչ տեղեր չէին, այստեղ գալիս նստում են, հաց են ուտում, քեֆ են անում, ովքեր այս տարածքից են, իհարկե այս վայրը կճանաչեն։ Սիրելի հետևորդներս, սա Խնձորուտ տանող ճանապարհի վրա է այս տարածքը։ Այսպես դե շատ խոսեցի, քիչ շուշան քաղեմ, որովհետև եղանակը անպածավոր, որ է կարող է անձրև գալ, դատարկ չգնանք տուն։ Քամոտ եղանակ, սիրելի հետևորդներս, նենց քամի բռնեց, եղանակի դեմ, բնության դեմ հելնենք պայքարի։ Մի հատ այս շուշաններին նայեք, վայ, այս մասը կտրում ենք, այսպես։ Լխտիկ, դալար, հավեսին մեծ սիրուն շուշաններ։ Ինչ կկարողանանք, դա էլ կքաղենք, կհասցնենք։ Շատ սիրուն են, ենքան է համով է, եսա որ հելնենք վերևը, մի հատ արդ կա, կասեմ կկանգնի ճանապարհին, կքաղենք, նո ինչ շուշաններ եմ քաղում, հարակլի չելի էտա, դու էլ մեծերը ջոկի, երևիս թե արդեն 10 ռես եկե քաղել են։ Ոյ, չգիտենք ինչ է, ոնց է, բայց տեղ են չի, սիրելի հետևորդներս են չի, շուշան, մուշան, խրխնդուկ, մրխնդուկ, ավելուկ, չէ, տեսնենք ես ծառերի տակ ինչ կա, այգի այստեղ, խատուտիկներն են ծաղկել, հենց է լավ շեկլիկ սունկիկներ կան, ինչ լավն են, սիրելի հետևորդներ, կրկին ու կրկին ես Մարտիրոս գյուղում եմ, հին Մարտիրոս գյուղում, այս անգամ կարելի ասել տենց էքսկուրսիա ենք եկել, եկանք ընկերուհուս հետ, բան գալու, տեսնենք ինչ կա չկա, մի փոքր էլ շուշան հավաքեցինք, այստեղ ամենուրեք շուշաններ են, հենց իրենց հայաթի այգու մեջ էլ ամբողջը շուշաններ են, ահա, տեսեք, գեղեցիկ բնություն, դրախտավայր, կանաչ, այստեղ հիմնականը ընկուզենու ծառեր են, շատ սիրուն է, լքված գյուղ է, բայց դե ամեն մեկը իր հին տունը ունի, գալիս են, ընկույզի պոպոկ են հավաքում թափ տալի մի խոսքով, բայց մի քանի տուն է, սիրելի հետևորդներ, սա հին տներ են, արդեն դե փլատակների է վերածվել, կողքի տունը բնակելի է ոնց որ թե մնում են, մի հատ էլ տեսեք ինչ լավ եղիրներ, ուրեմն տեսեք այս տունը, հին տուն է, երևի որ սուտ չասեմ, քանի տարվա կլինի, մի 100 տարվա տուն կլինի, իհարկե ներսը չենք կարող մտնել, փակ է, փնտրում է տանտերը հովանավոր, որ այս տունը կառուցի, գեղեցիկ մի հատ տուն սարքի ու այդ հովանավորն էլ կարող է գալ ու հանգստանալ, վայելի այս գեղեցիկ հիասքանչ բնությունը։ Այնպես որ տեսնենք, ովքեր կհովանավորեն, երազանքն էլ տանտիրոջ թող կատարվի։ Եվ այստեղ ինչ ենք անում մենք հայերով, կոֆե ենք խմում, կոֆեն էլ պատրաստի է բաց, գոթող, ես բանան ու ապելսին էլ էին բերել, ֆրցնեմ տանեմ տունը ուտեմ, մեր կոֆեն լցրում, տան հնություն է, որդիք սեն շուշա բանդերա չէ եղեշ ապակիներով, տենց ու երևի պատուհաններ չկա տանը ինձ թվում է, միայն ես ինքը կապ ունի անձրևների հետ։
Անձրևը սկսվեց եւ մենք ոնց որ թե ուզում ենք փախնել։ Բայց ինչ ճիշտ ժամանակին եկանք, չէ՞։ Շոտ սիրունա է։ Լավ ամպեց էսա հեղեղը սկսվելու է։ Բա սիրելի հետևորդներ, եթե ես մի օր դաշտ, բնություն, դաշտերը չգնամ, սիրտս կճաքի։ Անձրևը չթողեց, որ կոֆե խմեմ։ Ես այդ խխունջներից մի երկու հատ տանեմ տուն։ Տանում եմ տուն, սոս կպցնում եմ երեսիս։ Սոս տանում եմ, կպցնում եմ երեսիս։ Մի քանի հատ վելիքը Շուշան կար, բայց երկու խխունջ գերի եմ տանում։ Սրանք իմ ձեռը կտանջվեն, սիրելի հետևորդներս, տանեմ այսօր շատ եմ դաշտերը գնացել, դեմքը սևացե, պրոցեդուրա, սրանք սպիտակեցնում են դեմքը, այն ես երկու խխունջներին է վերցեմ, լավ 3 հատ տանեմ որտեղ, հա, վсё, սիրելի հետևորդներս ես վերադարձա զբոսանքից, կարելի է զբոսանք ասել, քիչ Շուշան հավաքեցինք ու անցել եմ խոհանոց, սիրելիներս, դտնիկը լավ լվացել եմ, կեղևները չեմ մաքրել, ահա, տապակում եմ յուղով, ձուկոտվեմ, Լիլիթի սիրած, ահա, Լիլիթի սիրած ճաշատեսակն է, կերակրատեսակն է, թող տապակվի, կափարիչով կփակեմ, թող այսպես բաց մնա, որ լավ կարմրի, ու այստեղ տեսեք ինչ գոլորշի է դուրս գալիս, իհարկե ես ինչ եմ պատրաստում, ուրցով թեյ, կանաչ ուրցով թեյ, չորացած չի ինքը, և ես սիրում եմ թարմ ուրցով թեյ, գյուղում անձրև էր ցուրտ էր, բայց վայքում անձրև չկա, անպածա, այս թեյը, ոնց են ասում են, որ մրսած ես լինում, ցրտից ցուրտ է լինում, ուզում ես անպայման մեկ բաժակ թեյ խմել, եռա, մի քիչ լավ եռա, գույնը տա, և ես թեյս կխմեմ, հիմա սա է տապակվում, շատ չխառնեմ, սիրելի հետևորդներս, և ինչ եմ ես նվեր ստացել այստեղ, դադամ, ինչ եմ ստացել, ինչի վրա կարամ ուրախանամ, սիրելի հետևորդներս, այս սատիլների, տեսեք ինչ լավ ընտիր պղպեղի սատիլներ եմ ստացել, ինքը քաղցր պղպեղ է, և սա էլ ծաղիկներ է, վաղը կտանեմ, կսատիլեմ, սիրելի հետևորդներս, սա էլ ծաղիկ է, դրել եմ ինքը շորով իհարկե ջրի մեջ, որ չփչանա, չվնասվի, լավ սատիլներ են, վաղը որ սատիլեմ, սա դնեմ հոտեղ, հրաշալի թեյ է պատրաստել, ինքան եմ սիրում ես ուրցով թեյը, մանավան անձրևոտ եղանակին, ահա, դեղի ինչ սիրուն գույնը տվեց, և արդեն գիտեք, որ ես ուրցով թեյը սիրում եմ շաքարավազով խմել, գյուղից էլ խխունջներ եմ բերել, սիրելի հետևորդներս, այսօր գործերս քիչ են, զբաղվելու եմ դեմքի խնամքով, այդ խխունջները դնելու եմ դեմքիս, դիմակ, իրանք մաքուր կոլագեն են, ահա, թող կաբաշկան տապակվի և ես էլ իմ թեյ վայել եմ, անձրևը տվեց վրաներս, թրջվել ենք, հիմա ուզում եմ սիրելի հետևորդներս մի հատ մազերս ներկայեմ, դեմքի խնամքով զբաղվեմ, մասկաներ և այլ մասկաներ դնեմ, դիմակ պատրաստեմ, մի խոսքով այսօր գեղեցկության օր է հայտարարված, գեղեցկության օր է, զբաղվեմ ինձանով, կորչ են գործերը, վամպածը ուր որ է, ստեղ էլ հեղեղը կլցի,
Հաց։ Մի հատ խառնենք։ Փարիճով փակել եմ, որ էփվի։ Ահա։ Լավ էլ կարմրեց։ Եղեգնաձորից էի գտնիկը առել, 300 դրամ էր կիլոն։ Այսօր ելակը Եղեգնաձորում 900 դրամ էր, սիրելի հետևորդներս, 900 դրամ։ Էլի թողեփվի։ Սիրելի հետևորդներս, ահագին տապակվել է, լավ տապակվել է, աղ եմ լցնում ու խառնում։ Խոհամասում 3 ահագին դդմիկներ եմ ցանել, Լիլիթս շատ հաճույքով ուտում է ու սիրում է։ Սխտորկի թթուն է։ Մանրից ես սեղան եմ պատրաստում։ Այնքան համով այս սխտորուկի թթուն։ Շատ համով թթու է։ Շուշանինն էլ վատը չի։ Սպիտակ, զոխերով, տեսեք ես ոնց եմ դրել, այսպես ամբողջական, ահա, այսպես ամբողջական սխտորուկը, երկարավուն, ահա, այսպես, այնքան դոլար հաս հավեսիներ է սխտորուկը, եթե հիշում եք առաջի անգամ, որ գնացել էի սնկի, այդ ժամանակ եմ քաղել, հավաքել, տանեմ սեղան, արդեն լավ տապակվել է և Միատել այսպես հավասար լցնենք, զում, ինչ լավ ա եղել, ահա, շատ ընտիր եղավ, 2 րոպե էլ փակեմ, ահա սիրելի հետևորդներս, արդեն ես էլ է պատրաստ, հավեսին ստացվեց, համեղ ու անջատում եմ, տեսեք ինչ լավ ա եղել, ընտիր, Լիլիթի ուզածը, Լիլիթի սիրած կերակուրը, արի դե Լիլիթ ջան, արի ափսեները տար, արի, ինքը սիրում է,
Դե ինձ սիրելի հետևորդներս մեզ բարյախորժակ, դուք էլ եթե այս պահին հաց եք ուտում, ձեզ էլ բարյախորժակ, կհանդիպենք հետո։ Մի հատ դուրս գանք պատշգամբ, սիրելի հետևորդներս, ոյ, արդեն եղանակը խառնեց, անձրևը սկսվեց, գյուղից քիչ-քիչ տեղափոխվեց վայք, ցրտել է եղանակը իհարկե և այստեղ տեսեք բանջարներս լավ պատասպարվում են անձրևից, դրա համար դուրս եկա, ասի քամին հոչի, քշել ցելոֆանները, այսպես գեղեցիկ կանաչ չորանալու են, մի կայծակ է խփում, ամպերը գոռում են, ամպերի գոռոցը, մի խոսքով եղանակը վատ է, հեսա հեղեղ է գալու, այն կողմի վրա էլ կարկտա պաշտպան կրակում են, որ ամպերը ցրեն կարկուտից, իմ սիրած եղանակն է, քան եմ սիրում ես եղանակը, իհարկե որ տանը լինես, լավ ամպերը այդպես գոռան, դու էլ նստես տանը ու լսես այդ բնության հրաշք ձայները, որոտները, մի խոսքով, սիրելի հետևորդներս, այսօրին վլոգը կարճ է, ես այսօր քիչ նկարահանումներ եմ արել, որովհետև մարդ եմ, ես էլ եմ ուզում հանգստանալ, այսօր հանգստի կարիք ունեմ ես, սիրելի հետևորդներս, ձեզ ասում եմ բարի գիշեր, առողջ եղեք, լավ եղեք, սիրելի հետևորդներս, ես էլ անցնեմ ներս, ոյ, հեսա ինչ սելավ է լցվելու, ինչ սելավ է գալու, ինչ հորդանձրև է տեղալու, մենք էլ չգիտենք։ Լիլիթն էլ կայծակ, բա, տեսնում ես չէ Լիլիթ, ամպրոպ կայծակ, ոյ, միշտ սիրելիներս հարցնում եք, թե ձեր պատշգամբի դիմաց ինչ շենք է սա, գործարան է եղել է, այն կոմունիստների ժամանակ հիմա չի աշխատում, ավերված, քանդված վիճակում, որովհետև այս հարցը շատ եք ինձ տալիս, գրում, այսպես բանավոր պատասխանում եմ։ Սիրելի հետևորդներս, ես իմ վլոգը շարունակում եմ և ինչ եմ բերել գյուղից, 3 հատ գերի, Լիլիթի ծիծաղնել եք, արի Լիլ, 3 հատ գերի եմ բերել, ուրեմ 3 խխունջ վերցրեցի, սիրելի հետևորդներս, այսօր ես որոշել եմ զբաղվեմ իմ դեմքի խնամքով, ես միշտ էլ ես խխունջներից բերում եմ, լավ լվանում եմ, ասեմ, որ գեղեցկության սրահներում սրանց այդ պրոցեդուրան շատ թանկարժեք է, շատ մարդիկ են օգտվում և վախենալու չի, հիմա շատերդ կզզվեք, կասեք վայ նազելի ջան, ոնց ես բռնում, ինչ ես բռնում, չես զզվում, չես վախենում, որ սիրելի հետևորդներս շատ մաքուր կենդանիներ են, ասեմ, որ խխունջի լորձը բնական կոլագեն է, ես էլ դες վերջին շրջանում շատ եմ դուրս եկել դաշտերը, արևահարվել եմ, սա խխունջի լորձը վերականգնում է մաշկի այդ բնական գույնը, սպիտակեցնում է, հեսա ես կլվանամ իմ դեմքը, այսպես խխունջներին ոնց դնում եմ ձեռքիս, այդպես էլ դնում եմ դեմքիս, սիրելի հետևորդները, իրանք սկսում են ման գալ, մի լավ շրջել դեմքիս վրա ու արտադրում են այս լորձը, տեսեք, երևաց արդեն, ինքը փափկեցնում է դեմքը, ընդհանրապես, ընդհանուր առմամբ մաշկը փափկեցնում է, հարթեցնում է, սպիտակեցնում, բնական կոլագեն է, այս լորձը ես թողում եմ դեմքիս չորանում է ու լվանում եմ, վերությունը
կզգաք իմ դեմքի։ Ասեմ, որ այս խխունջներից Հայաստանում բազմացնում են, աճեցնում են, նաև ինքը դելիկատես է, կերակրատեսակ է համարվում, շատ համեղ է, իր կոտոշիկները բացեց, նայեք, դուրս է գալիս, հենա կոտոշիկները դուրս եկան, ահա, տեսեք, վախենալու չի ընդհանրապես, դելի հետևորդներ, սրանք հլը չեն սովորել ինձ, չեն սովորել ու չեն էլ գիտակցում, թե ուր են եկել, ինչի համար են հավաքվել, բայց դե ես սիրելի հետևորդներս այսօր այս պրոցեդուրան կանեմ, իհարկե մի քիչ խոհանոցը մաքրեմ, ապսե լվանամ, էսյանեյան, նոր կզբաղվեմ եւ ուշադիր լինեմ չհլնեն հանկարծ փախնեն, մեկ է տեսար հլնում են ու փախնում, ինձ այնքան շատ էին բերել սիրելի հետևորդներս, ցելոֆանով դրել էի պատշգամբում ու առավոտյան հելա տեսա, որ բոլորը փախել էին, մի քանիսն էին մնացել, կպել էին այդ ներքևի հարևանի այդ պատշգամբի, մի խոսքով իջել էին, գնացել էին, ահա, սիրելի հետևորդներս, դուք էլ ինչքան կաշխատեք կչարչարվեք, մի մոռացեք ձեզ, ձեր գեղեցկությամբ, մաշկի խնամքով զբաղվեք, ես ինչքան էլ աշխատում եմ, չարչարվում եմ, ես ինձ չեմ անտեսում սիրելիներս, միշտ դեմքս խնամում եմ, պարտադիր չի թանկանոց դիմակներ, մասկաներ լինեն, ես բնական միջոցներով եմ խնամում իմ դեմքը, սիրելի հետևորդներս եւ ձեզ էլ խորհուրդ կտամ չվախենաք, իրանք ոչ կծում են, ոչ վնասում են, ոչ թունավոր են, այսպես բացվում են, մի հատ թող բացվի, պոզիկները հանեց, ահա տեսեք, ահա, ու ինքը կգնամ մաշկիտ վրայով, բայց դե ինչի չի ուզում շարժվի, անծանոթ է գյուղից եկել է քաղաք, գյուղից իջա ես քաղաք, հիմա այս խխունջներին է, տեսեք իրանց լորձը, ահա սա է մաքուր կոլագենը, այս լորձը օգտագործվում է բազմաթիվ շատ կոսմետիկաների արտադրության մեջ, սիրելի հետևորդներս եւ ասել եմ, որ ունի ոնց ասեմ, վերականգնող հատկություն, խխունջը այն միակ կենդանին է, որ եթե վնասվում է իր պատյանը, ինքը այդ լորձի միջոցով վերականգնում է պատյանը, եթե ծակվում է, ջարդվում է, ինքը վերականգնում է, նույնն էլ այս լորձը վերականգնում է մեր մաշկի մեռած բջիջները, փայլ է տալի, գեղեցկացնում է, ահա, տեսեք, սա է լորձը, ահա, գեղեցկացնում է, մի խոսքով, տեսեք ձեռքերից տարբերությունը դուք եթե անեք կզգաք, մի վախեցեք, ձեզ էլ խորհուրդ կտամ, որ դուք էլ փորձեք, ովքեր ռիսկով են, փորձեք, դե ինչ հիմա ձեզ ասում եմ, լավ մնացեք, առողջ եղեք եւ պարտադիր զբաղվեք ձեր դեմքի խնամքով, ձեր գեղեցկությանն ու առողջությանը, միշտ եղեք գեղեցիկ